Ես չէի կարողանում համակերպվել իմ կուրության հետ։ Ես չէի կարող լինել մյուսներից վատը։ Կույրի աչքերով։ Միայն ձեռքերով, ամենը ձեռքերով։ Ընտելացել ենք։ Աստիճանաբար կողմնորոշվում ենք։ Ինչ անել։ Դե օրինակ հասակը կարելի է ձայնով տարբերել։ Երբ խոսում եմ բարձր թե ցածր, այդ ամենը տարբերվում է։ Նույնիսկ երբեմն ըստ ձայնի տարիքն ենք իմանում։ Ես լիարժեք տեսողություն ունեի։ 10-11 տարեկան հասակում եմ սկսել բոլորով ինչ տեսնել։ Իհարկե դա շատ հետաքրքիր և անսովոր էր։ Գուցե դա դաժան է հնչում, բայց յուրաքանչյուր երեխայի համար դժվար է, քո մայրը չի տեսնում։ Երբ դու քայլում ես մայրիկիդ հետ, անհարմար ես մարդկանց առայցքում, որովհետև նրանք չգիտեն, որ նա կույր է։ Իսկ դու չես կարող բոլորին ասել, որտև սովոր չես ասելու։ Եվ լինում է պահ, երբ մարդիկ գնում են, իսկ դու կամ մայրիկիդ պետք է մի կողմ տանես, կամ մարդկանց զգուշացնես, որ շրջանց են, և անհարմար ես զգում։ Տանը ես ամեն բան անում եմ։ Ես ամեն ինչ գիտեմ, ես ամաններն եմ լվանում, հատակն եմ մաքրում, ճաշ եմ պատրաստում, կարում եմ, կոճակներ եմ կարում, ասեղ եմ թելում, մի խոսքով ամեն ինչ, բայց փողոց չեմ կարողանում դուրս գալ, դա միակ բանն է, որ ես չեմ կարողանում անել։ Հարկավոր էր որևէ բան անել, օրը ճիշտ դասավորել, եթե երեխաները գնալու են դպրոց կամ զբոսնելու, ապա ես պետք է որոշ բաներ անեի, այն ինչը չի կարողանում անել մայրիկը։ Հարկավոր է խանութ գնալ, որովհետև եթե խանութ չգնաս, ապա առանց հացի կմնաս։ Հարկավոր էր ջուր բերել, նախկինում մայրս էր բերում, իսկ հետո մայրս չկարողացավ մինչև ջրամբար հասնել և ստիպված եղա ինքս գնալ։ Փայտ բերել, հետո հարկավոր է իրերը իրենց տեղերը դնել։ Նա իրը դրեց այնտեղ, նա հիշում է, որ այդ իրը այնտեղ է, որովհետև մենք տեսողաբար ենք մոտենում։ Չէ որ ասում եմ, որ տեղ է դրված քո գրիչը, ես սկսում եմ աչքերով փնտրել։ Երբ մայրիկին եմ ասում ուր է իմ գրիչը, նա սկսում է մտովի փնտրել։ Նա հիշում է, որ տեղ է այդ գրիչը, վերջին անգամ նա ուր է դրել այն, և նա հենց այդպես է փնտրում։ Այդ պատճառով, եթե նա ասում է վերցրու քո զգեստը կամ իրը, ապա նա նշում է, որ այն դրված է պահարանում 3-րդ հարկի աջ կողմում։ Ես բացում եմ պահարանը, չեմ տեսնում։ Ես ասում եմ մայրիկ, այստեղ չկա նման բան։ Մայրս ասում է այդ իրը այդտեղ է դրված։ Ես ասում եմ ոչ, ես նայել եմ, ես քանդել եմ ամենը։ Այդ ժամանակ մայրս մոտենում է 3-րդ հարկի աջ կողմում և ասում է ահա այդ իրը։ Ինչ է նշանակում կույր մարդու աշխարհ։ Դե կույր մարդու մոտ, ինչպես տեսնող մարդու մոտ աչքեր կան։ Բայց կույր մարդը աշխարհը այլ կերպ է ընդունում։ Ձայնի միջոցով կամ ձեռքերի, նրա աչքերին փոխարինում են ձեռքերը։ Մարդը, ով տեսնում է, նա նայում է դիմացի մարդուն և տեսնում է, որ այդ մարդը գուցե գեղեցիկ է հագնված, գուցե ժպտում է, գուցե արտաքինից հաճելի մարդ է, իսկ կույրը այդ ամենը չի տեսնում, բայց նա ինչ-որ կերպ կարողանում է։ Աստված թույլ է տալիս, որ նա այդ ամենը իր հոգով, սրտով ընդունի։ Եվ այդ դատողությունը, որը ունի կույր մարդը, ինձ թվում է այն ավելի հավանականը։ Մարդիկ, որոնք ինչ-որ բանով թերի են, Հաճախ իհարկե խնդիր է հանդիսանում այն, որ նրանք ուզում են ապացուցել, որ իրենք հավասարազոր անդամ են հասարակության մեջ։ Եվ երբ հասարակությունը վիրավորում է, ես հիշում եմ, ես այդ ժամանակ մեծ էի, մենք մայրիկիս հետ բաղնիկ էինք գնում։ Ես մայրիկիս կանգնացեցի իր տեղը, դրեցի ամանը և իմ ամանը վերցրեցի, որպեսզի ջուր լցնեմ։ Այդ պահին Միկին մոտեցավ, նա նկատեց, որ մայրս չի տեսնում և վերցրեց նրա ամանը։ Ուղղակի այնպես ստացվեց, որ ես շրջվեցի և տեսա։ Այդպիսի պահերը իհարկե շատ են վիրավորում։ Նույնիսկ կարելի է ասել, որ անհարմար է ոչ թե մայրիկիս համար, այլ հասարակության համար է ամոթ։ Անգամ ուզում ես լաց լինել։ Իմ աղջիկը ինձանից չի ամաչում, բայց դպրոցում նրան ծաղրում են։ Նա այդ ամենը իր մեջ էր պահում և ինձ համար շատ դժվար էր։ Ես ոչ մի կերպ չէի կարողանում հասկանալ, թե ինչու է նա երբեմն պարփակված։ Իսկ հետո, երբ նա ավարտեց դպրոցը, միայն այդ ժամանակ ինձ ասաց, որ իրեն միշտ ծաղրել են և ասել են «Քո մայրը կույր է»։ Իսկ այսպես չգիտեմ։ Դե, ես հպարտություն ունեի։ Դեռ այն ժամանակ էլ կար, և երբ ես կուրացա, կաշվիցս դուրս էի գալիս, որպեսզի ապացուցեմ, որ ես ուրիշներից վատը չեմ և կարող եմ անել այն ամենը, ինչ որ անում են տեսողություն ունեցող մարդիկ։ Չնայած դա այդպես չէ և նման բան չի կարող լինել, բայց միևնույն է, ես փորձում էի գլխիցս վեր թռնել։ Պարզվեց, որ իմ կյանքը ուղղակի փակուղի է մտել, որ այլևս գնալու տեղ պարզապես չկա։ Ինչ-որ տեղ ես կանգ առա, հենվեցի այդ պատին և վերջ։ Ուղղակի ապրելու պատճառ չկա։ Դուք երազներ տեսնում եք և ինչպիսին են նրանք։ Գունավոր։ Տեսանելի և գունավոր։ Եվ օրինակ ինչ եք տեսնում։ Ինչ։ Դե ամեն ինչ։ Մի անգամ ես տեսա իմ փրկությունը։ Ես տեսա մեր տունը, դա փայտից տուն էր լեռներում, մենք ապրել ենք նման տան մեջ, այն վառվում էր կրակի մեջ և շուրջը տներ էին, և ամեն բան վառվում էր, շուրջս կրակի ծով էր, և ես դուրս եկա պատուհանից և մտածում եմ, որ պետք է թռչեմ, բայց ուր թռնել, պարզ չէ, ամենուր կրակ է, և այնուամենայնիվ ես թռա ու բռնվեցի մի մեծ մեխից։ Ես կախվեցի, բայց ամեն բան վառվում էր։ Եվ ես մտածում էի հիմա արդեն կվառվեմ։ Հանկարծ դեպի ինձ էր թռչում, ոչ թե մոտենում, այլ թռչում մի մարդ։ Երկար հագուստով։ Թիկունքում թևեր էին, թե հագուստն էր լայն։ Եվ նրա մազերը երկար էին, մինչև ուսերը։ Ու սպիտակ էին, ճերմակ ու փայլուն։ Նա եկավ, բռնեց ինձ, և մենք նրա հետ թռանք։ Նա բերեց ինձ դրեց ինչ-որ լեռան վրա և հետ-հետ գնաց։ Իսկ ես ձեռքերս պարզել էի նրան և գոռում էի՝ «Մի գնա, մի գնա, ես վախենում եմ։ Այս լեռան շուրջը կրակ է, մի գնա»։ Նա ասաց՝ «Ոչ, ես պետք է գնամ, դու փրկված ես, քեզ վտանգ չի սպառնում, իսկ ես պետք է ուրիշներին փրկեմ»։ Եվ թռավ։ Ինձ սրբապատկեր էին նվիրել։ Սկզբում մասունք էին նվիրել, բայց այն գողացան իմ մոտից։ Հետո ինձ այդ սրբապատկերը նվիրեցին։ Ես այն կախեցի պատից։ Ես նաև խաչ ունեի, դա էլ դրեցի և վերջ, ես սկսեցի աղոթել։ Ես չգիտեմ ինչու, բայց ես ինձ այնքան լավ էի զգում։ Ես ծնկում էի այդ սրբապատկերի առջև և աղոթում էի։ Բայց մի անգամ, երբ գնում էի լոգարան, խաչը հանեցի, որպեսզի կախեմ սրբապատկերի վրա, և տեսա, որ այն չկա։ Ես չգիտեմ որքան ժամանակ, բայց ես սկսեցի աղոթել այդ դատարկ տեղի մոտ։ Եվ ինձ մոտ այնպիսի հուսահատություն էր։ Ես չէի ուզում ապրել։ Ես մտածում էի, որ Աստված գնացել է իմ տանից։ Սրբապատկերը տանելուց հետո խաչն էլ տարան։ Պարզվեց, որ իմ կողքի շքամուտքում եկեղեցի է հավաքվում, բայց ես չգիտեի։ Ինձ պատմեցին և ասացին, որ դու պետք է ապաշխարես, Աստծուն դառնաս և եկեղեցի գաս։ Ասացի ինչպես թե ապաշխարեմ, ինչ եկեղեցի, ես ամբողջովին ցեղի մեջ եմ։ Նրանք ինձ ասացին գնանք, ոչ թե դու ես մաքրվելու, այլ Աստված է քեզ մաքրելու։ Իսկ այնտեղ ինձ հետ ինչ-որ բան եղավ։ Ես ոչինչ չէի կարողանում ասել, ուղղակի արցունքները հոսում էին։ Միակ բանը, որ ասում էի, սա էր, ներիր ինձ, ներիր ինձ, ներիր։ Ես խոսքեր չունեի, ինձ ուղղակի ինչ-որ բան ճնշել էր։ Ես մտածում էի, թե ինչու ինձ հետ սա եղավ։ Ինչու ես կուրացա, ինչու այս ամենը ինձ հետ կատարվեց։ Ես երկար ժամանակ չէի կարողանում միտք առնել, թե ինչու։ Ես մտածում էի, որ գուցե մեղքերիս համար է, դե իհարկե մեղքերից է, կյանքից է, որովհետև իմ կյանքում յուրաքանչյուր քայլը սխալ է եղել։ Ես այնքան վատ մարդ եմ եղել, ինքնակամ, էգոիստ և ընդհանրապես, ես չէի հասկանում ուր եմ գնում, բայց Աստված հասկանում էր, թե ուր եմ գնում։ Կորցրեցի սրբապատկերը, բայց գտա կենդանի Աստծուն։ Աստված, դու փորձեցիր ինձ և գիտես։ Ինչպես հայտնվեցի եկեղեցում, նախ սկսեց ինձ ընկերուհիս պատմել։ Երբ նա եկավ, Աստծո մասին էր խոսում։ Ես չեմ հիշում, թե ինչ էր նա խոսում, բայց ուղղակի հասկացա, որ նա փոխվել է։ Որովհետև գաղտնիք չէ, որ առաջ մենք թեթև կյանք էինք վարում։ Մենք կարող էինք խմել, մենք գնում էինք դիսկոտեկա, և դրա համար էլ, երբ նա եկավ և սկսեց խոսել ուրիշ բանի մասին, երբ նա ասաց, որ իր մեջ ուժ է գտել և թողել է այդ ամենը, չնայած ես գիտեմ, որ երիտասարդությունը, որը հիմա նույնպես ծխում է, խմում է և զվարճանում է, իրականում նրանցից շատերը փորձում են թողնել այդ ամենը, բայց չեն կարողանում դա ինքնուրույն անել։ Եվ այդ ուժը ես ուղղակի զգացի։ Ես զգացի, որ կա մի բան, որը փոխել է նրա կյանքը և նրա անունը Հիսուս է։ Բայց ես տեսնում էի, որ դա նրան է օգնել և չգիտեի, թե ինձ ինչպես կօգնի։ Ցանկացած մարդ, ցանկացած կին ինձ հետ կհամաձայնի, որ երբ աղջիկ էր, նա երազում էր ունենալ ուժեղ ամուսին, երեխաներ, տղա աղջիկ, և յուրաքանչյուր աղջիկ ապրել է այդ երազանքով։ Բայց հետո, երբ նա մեծանում է, նա բախվում է այս դաժան աշխարհի հետ։ Եվ նա հասկանում է, որ իր բոլոր երազանքները այնքան անիրագործելի են։ Եվ ով ինչպես կարողանում է, այնպես էլ ընտելանում է այս կյանքին։ Ինչ-որ մեկը սկսում է ուրիշ տարբերակներ փնտրել, ամուսնանում է, ելնելով նրանից, թե որքան հարուստ և խելացի է ամուսին է։ Իսկ ինչ-որ մեկը ուղղակի չի կարողանում համակերպվել նրա հետ, որ իր երազանքները կարող են չքանալ։ Ես նրանց թվում է, ով չէր կարողանում համակերպվել նրա հետ, որը այս աշխարհում սեր չկա։ Եթե անկեղծ ես կոտրվեցի։ Եվ երբ ես սկսեցի ավետարան կարդալ, ես հասկացա, որ դա հենց այն է, ինչը ես փնտրել եմ այս բոլոր տարիների ընթացքում։ Ես հասկացա, որ այն սերը, որի մասին ես մանուկ հասակում երազել եմ կա, գոյություն ունի։ Ես հասկացա, որ այն կյանքը, որի մասին ես երազել եմ կա, և ես հասկացա, որ դա իրոք այն է, ինչին ես սպասել եմ։ Դուք երջանիկ մարդ եք։ Այո, իհարկե։ Ես շատ երջանիկ եմ, որովհետև իմ մայրը իմաստ ունի իր կյանքում։ Դա շատ կարևոր է, որովհետև առաջ ես տանջվում էի, երբ տեսնում էի, թե ինչպես է նա մտատանջվում, թե ինչպես է նա ինչ-որ բանի ձգտում, ինչ-որ բան ապացուցում, և անօգուտ էր նրան հակառակի մեջ համոզել։ Հիմա նա ուղղակի ապրում է, նա ընդունում է կյանքը այնպիսին, ինչպիսին այն կա։ Բոլոր մարդկանց, ովքեր ընկել են դժբախտության մեջ, ինչ-որ խնդրի մեջ, ովքեր զրկվել են առողջությունից, հաշմանդամ են դարձել։ Ես ուզում եմ ասել, որ պետք չէ վհատվել։ Հարկավոր է կամք ցուցաբերել և հաստատուն լինել։ Եվ հիշել, որ կա այն միակը, ում բոլորն են պետք։ Նա կընդունի քեզ ինչպիսին էլ որ լինես, և մեղավոր, և կեղտոտ, և հաշմանդամ, և առողջ, և ցանկացած վիճակում, որովհետև նա սիրում է մեզ բոլորիս։